David? Rav? Չհասկացա ուր է այս ժամին. Ինչ ես եկել իզա։ Բարև։ Բարև։ Մորացել էի, որ բանալի մոտը տեր։ Կարաս պայս կոմոտը։ Պետք չի, ես գնում եմ երկրից։ Ու նաև կարաս գա այստեղ ապրես։ Չեմ ուզում ես կոտումնա։ Եկել ես հետ ասես։ Եկել եմ ասեմ մի գնա։ Խնդրում եմ քեզ մի գնա։ Ես չեմ կարծում, որ քո գնալը ճիշտ որոշում է։ Շատ լավ կարծիքա։ Մի ծաղրի։ Իս անի մրս ժամանակ են կործում։ Լավ գոնը պապայիտ մի տար։ Ում, պապային, պապայինը չի գալիս։ Ոնց չի գալիս, եկել էր մեր տուն հրաժեշտ տալու։ Մենք ինչ արեցինք, չարեցինք Աստված մեզ հետ, բայց արի իրանց գոնը չզրկենք երջանիկ լինելու հնարավորությունից։ Ես պապային առաջարկել եմ, որ միասին գնանք, բայց պապան բան չասեց։ Իմ կարծիքով պապան դեմ է, չի գնի մետ։ Դու էլ մի գնա, խնդրում եմ, դա մի գնա, գնալու ես ու փոշման ես, մի գնա։ Ես ես կյանքով մենակ մի բանի համար եմ փոշման է, Լիզա, մի բանի, որ մենք հետ վերադարձանք, հետ էր ամենամեծ սխալ։ Մեզ պետք էր հետ գալ։ Մենք պետք է գայինք, որ հասկանայինք մեզ հետ ինչ է կատարվում։ Լավ էլի, ինչ էր ես խոսում։ Լավ էլի, Լիզա։ Լսի, հենտեղ մենք մենակ էինք, գիտենք, որ ինչ է լինի, ոչ մեկը չունենք, մենք միասին ենք ու մենակ, իսկ էստեղ մեր կողքին դիքը հարազատներ կան, ընկերներ կան, դավ։ Ճիշտ ես ասում, այո, շատ ճիշտ ես ասում, իմ աստեղ դու մենակ չես, քո կողքին ընկերներ ունես, հարազատներ ունես, դրա համար ես քո ինչին եմ պետք։ Ես գիտեմ, որ ու տենց ես մտածում։ Իսկ ես իմ կողքին ով ուզում է լիներ, ընկերներս, հարազատներս, ով ուզում էին լինեին, Լիզա։ Դու իմ կյանքում նրիվ առանցի տեղ ունեիր, լրիվ։
Գիտեմ։ Լավ։ Նկար պապայի հետ կապված խոսեցինք։ Համարի առաքելությունը կատարել ես։ Իսկ հիմա խնդրում եմ գնա։ Ես չեմ ուզում, որ մենք նույն բաները խոսենք։ Առավելովս չեմ ուզում ես քեզ նեղացնեմ։ Լիզա, խնդրում եմ գնա։ Լիզա, գնա, քանի չենք վիճել։ Գնա, Լիզա, խնդրում եմ։ Պետք է աշխատել, աշխատանքը կօգնի ինձ ծրվել, պետք է աշխատել, Սյուզի մոտակա մի ժամ է ինչ չան հանգստացնել։ Տեղում չես։ Ես էլ ներս մտա։ Երեկ մեր խոսակցությունը չստացվեց, մտածեցի նորից հնարավորություն տալ մեզ։ Երեկ մենք հնարավորություն ունեինք հրաժեշտալու և կարևոր դա է։ Ես ուզում եմ հասկանաս, Մարի, որ ես ընդմիշտ չեմ հրաժեշտ տալիս։ Ինչու ես ժպտում։ Քեզ թվում է ես այդքան միամիտ եմ։ Այսինքն, Մարի, ես անկեղծ եմ քեզ հետ։ Ես տեսնում եմ, որ անկեղծ ես։ Տեսնում եմ։ Դու ուզում ես ընդամենը մեկնելուց առաջ հասկանալ, որ տեղ ունես վերադառնալու։ Նորմալ է, ամեն մարդ էլ, ով մեկնում է, ուզում է նախ իմանալ, որ այստեղ իրեն սպասում են։ Եվ հետո մի տուն կա, որ կարող է վերադառնալ։ Խարիսխ ես ուզում, քեզ խարիսխ է պետք, որից կարչելով կվերադառնաս։ Մարի, այնպիսի բաներ ես ասում, որ ես ինձ տականք եմ զգում։ Իմ ասածները կապ չունեն։ Մարի, եթե իմ գնալը քեզ հետ վիճելու կամ քեզ հիասթափեցնելու գնով պետք է լինի։ Մենք այդ գինը արդու վճարել ենք արդեն վաղուց, շատ վաղուց։ Իսկ եթե եկել ես, որպեսզի ես քեզ համոզեմ մնաս, որ հետո ամեն անգամ երեսով տաս, ասես, որ հանուն ինձ ես Հայաստանում մնացել, չի անցնի։ Ինչ ես ամեն քայլիս մեջ ետին միտք փնտրում, հա։ Այդ առապանքս փորձ ունի։ Հելեն։ Եկակ։ Ոնց ես, Հելեն։ Նորմալ։ Բա ինչ էր եղել։ Ինչի չուզացիր, որ քո տուն գանք։ Չեմ կարողանում տանը մնամ երեխեք։
Մաքսն էլ համալսարան չէր եկել։ Մենք մտածեցինք միասին եք։ Մաքսն իմ տանն էր։ Երեկոյան եկավ։ Պարզա։ Բա ինչ ես տխուր։ Անին պարզվում է նամակ էր թողել Մաքսի համար։ Արսենն է գտել սենյակից, տվել Մաքսին, ինքն էլ կարդացել էր։ Չեք պատկերացնում երեխեք է, ահա որ վիճակում էր երեք։ Էլեն, դու էլ ես կարդացել։ Ինչ լավ է, ես էլ վախեցա։ Հա, բայց ես ուզում էի կարդալ, չթողեց։ Էլեն, ինչի՞ էր պետք, որ կարդայիր, կասես։ Որովհետև ուզում եմ հասկանամ, ինչ հասկացել անին երեխեք։ Իսկ դու մի պահ մտածել ես, հիմա ինչ ես զգում ու ինչ կզգայիր, երբ որ կարդայիր այդ նամակը։ Նենց որ շատ ճիշտ ես արել, որ չես կարդացել այդ նամակը, դա ոչ մի լավ բանի չի բերի։ Անիմաստ տխրելու ես, նեղվելու ես, մի խոսքով անիմաստ քեզ հյուծելու ես, Էլեն, պետք չի։ Ես երևի ուզում էի կարդալ, որ երջանիկը մեղի։ Գոնե։ Էլեն, ինչի՞ էր պետք, որ կարդայիր։ Ախր ոնց չես հասկանում, արդեն ժամանակն է, որ բաց թողնես այդ պատմությունը։ Համ էլ մի քիչ էլ մեր մասին մտածի։ Հետո դու չգիտես, որ ուրիշների նամակները կարդալ չի կարելի։ Ճիշտ է։ Հարցան ջան, բարև։ Բարև։ Արի, նստի։ Ինչ կա։ Հարազնապես բան չկա։ Ո՞նց եք։ Դե ո՞նց պետք է լինենք։ Հասկանում եմ, Վարդան ջան։ Անկեղծ որ ասեմ, հարցիդ պահով եմ եկել։ Ինքը այսօր էլ ա քննությունը բաց թողել։ Ես չեմ կարող բոլորի բերանը փակեմ, չեմ կարող ստիպել, որ աջ փակեմ դրա վրա։ Գոնե քննության կար, ներկայանար։ Այդ դեպքում ինչ ես առաջարկում։ Տարկետում վերցնի։ Իր հետ խոսել ես։ Չէ։ Լսի, իմ տղեն ու Էլենը վաղուց բաժանվել են, բայց դա չի նշանակում, որ պիտի աչքա թողանես։ Հասկացա։ Լավ բան չասեցիր։ Դե կյանքում ավելի վատ բաներ են լինում։ Բայց դու հետը խոսիր, համոզիր, կարող է համաձայն վի տարեկետում վերցնի։ Այսինքն դու չես ուզում խառնվես։ Դե էլ ինչ խառնվեմ։ Ես էլի կարևոր հանդիպում ունեմ, գնամ։ Շնորհակալ եմ, որ եկար։ Լավ մնաք, Վարդան ջան։ Դուք էլ։ Ստեսություն։ Եվ ոնց հաստացվել, որ այսօր տանն ես։ Ինչի՞ չի կարելի։ Որոշել եմ մի օր, մի երեկո նվիրեմ իմ քուրիկին։ Ուղղակի ես վերջերս այնքան ես Էլենից տանը եղել, որ զարմանալի է քեզ տանը տեսնել։
Դե լավ, մի չափազանց Ռուին։ Նորություն չկա։ Ինչի հետ կապված։ Դե Անին ինչ որ նամակ է գրել։ Թողել է Մաքսին։ Հիմա այդ հարցերով խառնեն։ Ինչպիսի սենտիմենտալ արարք։ Նամակ սիրելին մահից առաջ։ Մնում է մեջը գրված լինի. Դու սա կկարդաս այն ժամանակ, երբ ես էլ չեմ լինի։ Ինեսա, ի՞նչ ես խոսում։ Չես ամաչում, լավ չես։ Չէ, չեմ ամաչում։ Այս պատմությունը ինձ արդեն հոգնացրել է։ Դու չես զգում, որ Էլենն ու Մաքսը ահավոր տրագեդիա են այս ամեն ինչից սարքել։ Նույնիսկ Վարդանն ու Արսենը իրանց ցավը այսքան ցույց չեն տալիս, ինչքան որ դա Էլենն է անում։ Էլենն էլ ցույց չի տալիս։ Հա, ճիշտ է։ Դրա համար տենց բոլորին իր շուրջը հավաքել։ Ինեսա, մի պարզ բան հասկացի, ամեն մեկը դիմացկունության իր չափն ունի։ Հիմա Էլենն էլ չդիմացավ, ինչ անենք, պիտի կողքին լինենք, որ օգնենք, չէ՞։ Հա, օգնենք, ճիշտ եք անում, կոլեկտիվ օգնություն ցույց տվեք, բայց նա է տենց Էլենին օգնելով քո կյանքը վերջնականապես չկործանես։ Իմ կյանքը ի՞նչ, ես էլ կյանք չունեմ, վերջ։ Մենք իրար հետ չենք ու չենք էլ լինի, իսկ ուրիշ հարաբերությունների մասին ես չեմ մտածում։ Որ ուշադրությունդ մեկ-մեկ Էլենից շեղես, կարող է ամեն ինչ լավ լինի, ժամանակ ունենաս քեզնով զբաղվելու։ Ինեսա, ի՞նչ ա եղել, կարող իմանամ ինչի ես սենց կատաղած։ Չգիտեմ։ Ինչ-որ բան ա եղել։ Հա, Արսենը զանգեց ու ասեց, որ երկու-երեք օր չի ուզում հետս հանդիպի։ Ինչի՞։ Երևելի իմ պատճառով հոր հետ ա վիճել։ Նորից։ Սենց ա բաժանությունը սկսում։ Սկզբում երկու-երեք օր չենք հանդիպի, հետո մի շաբաթ, հետո մի ամիս ուտած կբաժանվենք։ Չէ, ին Արսենը նման բան հաստատ չի անի։ Ես համոզված եմ, որ ամեն ինչ այդ Եվան ա անում։ Ես չեմ հասկանում, ինչ ունի այդ աղջիկը իմ դեմ։ Կամ էլ նեղվում ա, ուզում ա այդ տան միակ երիտասարդ կինը լինի։ Հայպեր, դրա մեջ ինչ կա, դուք էլ դուրս եկեք, գնացեք ուրիշ տանը ապրեք, թող Եվան էլ մնա այդ տան միակ երիտասարդ կինը, իբր ինչ։ Իբր այն, որ Արսենը չի ուզում հորից առանձին ապրի։ Պարզ է։ Նորից երկու քարի արանքում։ Արդեն հոգնել եմ։ Մեր երեխեքը, հա։ Մեր երեխեքը լիճ ծնվել մար։ Սորի, ես նկատի ունեմ Էլենը, Սառան, Լևոնը, Մաքսը ու՞ր են։ Ուզում ես ասես, մեր երեխեքի անունները դա ծանր դնենք, հա։ Բայց խառնենք մար, համար մենք որոշել ենք, որ երկու երեխա պետք ունենանք, չէ։ Սորի, լավ ես։ Հա, շատ լավ եմ այսօր։ Ինչ ա հետդ կատարվում։ Սոված եմ։ Ինչ պատվիրենք, շատ սոված եմ մար։ Չէ, մի րոպե։ Մի րոպե արի հասկանանք, հա, արի ամեն ինչ նորից սկսենք։ Ես հենց այդ էլ ասում եմ մար։ Արի ամեն ինչ նորից սկսենք։ Լևոն։ Լևոն, հոր բան չի եղել։ Եղել է։ Հիմա ինչ ա եղել, Լևոն։ Կորցրել ենք։ Կորցրել ենք։ Ոնց, ո՞ւմ ենք կորցրել։ Ինչ է, ինչ։ Լևոն, ինչ ենք կորցրել։ Արագ ասա մի քիչ, արդեն լավ չեմ։ Ժամանակ ենք կորցրել, Սառա։ Լիքը ժամանակ են կորցրել։ Հա՞։
Ներկայում Ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Միկա, բարև։ Միկա, ինչ ես դուր դեմքիս փակում։ Դու հեղի, որ արածների համար աչքերդ չեմ փակում հավեր։ Դու հասկանում ես, ես ընդամենը ուզում եմ մի լավ բան անեի ձեր համար։ Արա, բայց քեզ ով ասեմ ինձ համար ինչ որ լավ բան անես։ Դե լավ, կռիվ մի արա, խոստանում եմ, որ էլ չեմ խառնում, վսյո։ Հիմա խես եկել։ Դե հասկանում ես, ոնց որ մենակ էի, տխուր էի, ասի կա մի քիչ ընկերոջս հետ զրուցեմ։ Գժվել ես, արա, ես քեզ ինչ ընկեր։ Էй, Միկա, մենք ընկերացել ենք, չէ՞, ոնց որ թե այս ժամանակահատվածում։ Միկա, որ խնդրեմ, մի ջուր կբերես։ Գուխտեն ընդ է, գնա բեր։ Լավ, արա, արի նստի, ես կբերեմ ջուրը, թարդ ես դու, արա։ Ոչինչ, Գրիգ ջան, այս անգամ հաստատ կստացվի։ Ալո։ Գրիգ, նորություն չկա։ Ոչ մի բան, հենց նոր եմ եկել։ Հեռախոսը մի րոպե ձեռքից անկում չի դնում։ Ոյ, որովհետև արդեն չի վստահում քեզ։ Ոչինչ, հեսա մի հատ հարմար պահ կգտնեմ։ Հա։ Հա, հա, գտի վերցրու ու այդ վիդեոն անպայման ուղարկի Անուշիկին։ Ես ոնց տեսնում եմ, ուրիշ տարբերակ չկա։ Ահա։ Հեսա Անուշիկին որ ուղարկեմ, ինքը իմանա որ Միկան ուղարկե ու։ Ու ես ու դու այդ դարտից կպրծնեն, Գրիգ։ Լավ, հետո կխոսենք։ Լավ ես արդեն։ Հա, մերսի։ Ոսպես խես եկել։ Դե հասկանում ես Միկա ջան, ուղղակի ժամանակը նենց բանա, որ չես կարա իմանասելի կարճ ժամանակում ով կարա քո համար հարազատ դառնա։ Գրիգորի շատ տարօրինակ ես այսօր։ Շատ կասկածամիտնես Միկա։ Լավ, ասա տենամ ինչ կուզես, ինչ կխմես, չայ, կոֆե չասես, նենց բան ուզի, որ սարքելու կարիք չլինի։ Իսկ կարողա կոկտեյլ սարքես։ Գիժես դու ասում եմ սարքելու կարիք պետքա չլինի։ Երկու օրա գործի չեմ գնում, որ ստեք գործանեմ։ Դե լավ, մի բան բեր։ Լավ, սպասի, գնամ պիվա բերեմ, խմենք։ Ահա։ Հավիճի դու գնա բեր։ Խալա ձլնիկան դեա մեջ դրածա, գնա բեր։ Հա, իհարկե։ Սակ անսովորա։ Լավմանը լիա, որ պետք է հիմա հակառակը լիներ։ Դե մենք արդեն երկու ամիսա ինչ բաժանված ենք համարվում։ Երեք։ Ավելի վատ։ Դրա համար էլ ասում եմ լիքը ժամանակ եմ կորցրել։ Ու հետաքրքիր այդ ոնց որոշեցիր, որ տենց գաս։ Տանը մենակ նստած էի։ Լավա չասացիր պարապ նստած էի։ Չես կռիվանում, Սառա։ Ես? Ես եմ կռիվանում։ Հա, մեղադրելով ես խոսում։ Որովհետև քեզ հիմա նենց ես սպահում, ոնց որ դու չես մեղավոր այդ երեք ամսվա համար։ Ես եմ մեղավոր։
Սարա լավ ես մտածել, թե հիշողությունը տեղ-տեղ կորում է։ Չէ, փառք Աստծո, ես ամեն ինչ շատ լավ հիշում եմ։ Լսի, լավ, բարի, մոռանանք ու ուղղակի անցնենք առաջ։ Ես չեմ ուզում նորից կռվենք մենք։ Ինչ պատասխանեց հիմար։ Չգիտեմ ինչ ասեմ։ Իսկ ինձ թվում է մենք երկուսս էլ գիտենք ինչ ենք ուզում։ Շատ դժվար է, Զորի։ Իսկ ինձ թվում է, որ մենք այս անգամ հարցին պետք է կրկնակի լրջությամբ նայենք, որովհետև եթե մենք հիմա հաշտվենք ու հետո հանկարծ ինչ-որ բան լինի, ես… Չի լինի, ոչ մի բան չի լինի, Վերենիկ։ Ինչ գիտես։ Գիտեմ, որովհետև ես դասեր երկուսիս համար։ Այս ժամանակը, որ մենք կորցրեցինք, ես լիքը բան հասկացա։ Հասկացա, որ դու պետք է լինես իմ կողքին։ Դա ուրիշ բան, Մար, եթե դու չես ուզում ես լինեմ քո հետ, լրիվ ուրիշ բան։ Սորի, ես ուրիշ ոչ մեկին չեմ պատկերացնում իմ կողքին։ Ու նույնիսկ մտածում եմ, որ եթե մենք երբեք չհաշտվենք, ես իմ ամբողջ կյանքում մենակ կմնամ հաստատ։ Հա, դե դու տենց չես մտածում, չէ։ Դու արդեն հասցրել ես մի քանի տարբերակներ փորձել։ Մարիամի, կնենց ես ասում փորձել, ոնց որ իրանք շոր են, ես էլ գնացել փորձել եմ, տեսնեմ իմ հակով կլինեին, դե չէ։ Արի խոստովանենք, որ դու հենց այդ սկզբունքով էլ առաջնորդվել ես։ Դե փորձել ես հասկանալ, թե ում հետ լեզու կգտնես, չէ՞։ Հա, կարող է։ Հա, Մար, կարող է փորձել եմ, բայց փորձել եմ, որ հասկանամ, իրանք ինձ պետք չէին։ Կարող է փորձել եմ, որ հասկանամ, դու ես հենց ինձ պետք։ Իսկ մինչև այդ չէիր հասկացել։ Մինչև այդ ուղղակի հիմարի մեկն եմ ապրել։ Մի փորձի նենց բաներ ասես, որ սիրտը շահ ես։ Ինչի դու ինձ չես հավատում։ Չէ, ինչի, հավատում եմ, հավատում եմ, որ հիմարի մեկն էիր։ Լավ է, որ ես ամեն ինչը հիմա անցյալով ես ասում, Մար։ Լսի, Մարիամիկ, մենք պետք է փորձենք սկսենք ամեն ինչ նորից։ Այս վերջի դեպքերը ցույց տվեցին, որ քո առազատին կարաս մի վայրկյանում կորցնես։ Կորցնես այն մարդուն, որ ամենաթանկն է քո համար։ Զոր, ուղղակի ես չեմ ուզում, որ դու վերջին իրադարձությունների ազդեցությունների տակ հիմա որոշում կայացնես։ Ես էլ չեմ ուզում։ Դրա համար սպասեցի, որ ժամանակ անցնի։ Մար, ինձ ոչ մեկ պետք չի, ինձ դու ես պետք։ Ես ուզում եմ դու իմ կողքի լինես ու վերջ։ Վսյո, այդքան բան։ Ես ուզում եմ քո հետ մեր ապագան կառուցեմ, ուզում եմ մեր հարսանիքը պլանավորենք, ուզում եմ մեր երեխեքի անունները որոշենք։ Ու այդ ժամանակ հաստատ մեծ քրուղա լինելու, որովհետև դու հին պատմական ինչ-որ անուններ ես տալու, չէ՞։ Օրինակ Նռանեուսյոնե։ Չէ, օրինակ Ենոկ ու Փառանձեմ։ Մար, մենք պետք է փորձենք գտնենք այն ամեն ինչը, ինչ որ կորցրել ենք։ Սորի, ուղղակի, իրոք շատ բարդ է, որովհետև երկուսս էլ նեղացած ենք։ Ես քեզ եմ նեղացրել, դու ինձ ես նեղացրել։ Ու հիմա երկուսի սրտին էլ սպիեր կա։ Հա, սպիեր կա, բայց մեր սրտերը էլ չեն կանգնել, չէ՞։ Այդ նշանակում է, որ կարանք ամեն ինչ նորից սկսենք։ Ընդամենը ցանկություն ա պետք, Մար։ Thank you.
Հենց հետո որ բանտից դուս եկա, չէի հարմարվում ստեղ։ Առանդամենը երկու ամիս էին նստել, բայց մարդիկ նենց էին անում, ոնց որ մարդասպանության հոդվածով նստացելած լինեի։ Դե հասարակությունը տենց է, մարդ են մանգալիս, ում վրա կարան բարդեն աշխարհի բոլոր մեղքերը։ Տենց դուս եկա, պարապ էի, գործ ունեի։ Ոչ մեկ չկար էլի, որ ուշքու միտքս ցրեր, ասենք։ Տենց Անուշիկին տեսա։ Ու սիրահարվեցիր։ Չէ, ինչ սիրահարվել, ես ուշ հասկացա, որ կապվել եմ Անուշիկի հետ։ Ուշում ես մնացի իմ արածի տակ։ Գիտես չէ, անսպասելի սերը էդի ամենաիրականն է։ Սկսել ես փիլիսոփա էլ, այ ոնց որ։ Քո ամենալավ հատկանիշը գիտես որն է։ Հետաքրքիր է, որը։ Չէ, ինչի որ դու փափուկ ես ու մարդ կար արխային հենվիքո վրա։ Չէ, դու կարում ես մարդուն լսես։ Ապրես։ Մեր պիվեքը ոնց որ պրծավ, գնամ էլի բերեմ։ Կստացվի։ Ինչ ես ուզում։ Հղի ես։ Քեզ ինչ։ Մարգարյանից։ Ես պետք է իմանամ ով է երեխու հայրը։ Իսկ ես ուզում եմ հասկանամ, որտեղից այդպիսի հետաքրքրություն իմ անձի նկատմամբ։ Ինչքան հիշում եմ, իմ կյանքը այլևս քեզ չէր հետաքրքրում։ Ուզում էիր գնայիր, ընտանիքդ փրկեիր։ Գնա փրկի։ Ես պետք է իմանամ, ով է երեխու հայրը, ես պետք է համոզված լինեմ, որ ես չեմ։ Իսկ ուզեիր դու լինեիր։ Լսի հետս խաղեր չխաղաս։ Ես եմ այդ երեխու հայրն էլ, մայրն էլ, հասկացար։ Եթե այդ երեխին Մարգարյանից լիներ, դու ինձ դրա մասին կասեիր։ Իսկ քեզ ինչի է թվում, որ դու այնքան կարևոր մարդ ես, որ ես քեզ պետք է բացատրություն տամ։ Վաղ թե ուշ ամեն ինչ պարզ է լինելու, հիշի։ Դե այդ հույսով էլ սպասի։ Բայց ինձնից հեռու մնա Ավետ ու ինձ հանգիստ թող։ Հերիք է էլի Ավետ։ Ինչ։ Ասում եմ, հերիք է։ Որտեղ ես մտքերով, ում հետ ես վիճում մտքերում։ Ստեղ նստած ես, բայց տեղում չես Ավետ։ Մի քիչ խնդիրներ ունեմ, խնդիրներով եմ տարված։ Ինչ խնդիրներ։ Ասա ես էլ իմանամ։ Դա քեզ չի վերաբերում։ Այսինքն, ինչ վերաբերում է քեզ, Ավետ, ինձ էլ է վերաբերում։ Չի լինում, որ ընտանիքում մեկը խնդիր ունենա, մյուսը չէ։ Ես հիմա հասկանում եմ, որ դու ուզում ես ընտանիք խաղաս, բայց… Ինչ։ Խաղա՞։ Փաստորեն ես ամեն ինչը քո համար խաղա, Ավետ։ Ես հանուն ես ընտանիքի եմ, ես ամեն ինչը հանդուրժում։ Շուշան, դու հանուն քեզ ես, ես ամեն ինչը հանդուրժում։ Բրավո։ Ապրես։ Իհարկե։
Ես ավելի լավ վերաբերմունքի արժանի էլ չէի։ Պաստորեն անիմաստ էր իմ էստեղ գալը։ Իզուր էր երեխուն մենակ թողնելը։ Իզուր էր այդ նույն երեխու համար ստեղ փորձել ընտանիք ստեղծելը, հարաբերություններ փրկելը։ Ամեն ինչ իզուր էր։ Ես հենց հիմա իմ երեքը հավաքեմ։ Ես քեզ չեմ ասում գնա։ Պարտադիր չի ուղիղ տեքստով ասել գնա։ Քո վերաբերմունքը արարքներն ու պահվածքը տեն ասում գնա ինձ։ Նստի խոսենք։ Շուշան, ես ուզում եմ հավատամ, որ մեր մոտ ամեն ինչ կստացվի։ Ես ուզում եմ հավատամ, որ մենք շանս ունենք, բայց ես քեզ չեմ կարա այս պահին ինչ-որ բան խոստանամ։ Ինչի՞։ Ինչն է քեզ խանգարում։ Կամ ով է խանգարում։ Հիմա էլ կասես, որ ոչ մեկ չկա։ Ես չեմ հավատում, որ դու ուզում ես իմանաս։ Ես չեմ ուզում իմանալ, եթե այդ ամեն ինչը եղել է։ Չեմ ուզում իմանալ, եթե դա անցյալում է։ Բայց եթե հիմա ինչ-որ մեկը կա, ես իրավունք ունեմ դա իմանալու։ Քո կյանքում կա հիմա ինչ-որ մեկը աղետ։ Չէ, չկա։ Վստահ չես ասում։ Ես հիմա պետք է պատասխանս մի հատ էլ համոզեմ։ Չէ, հավատում եմ, լավ, հավատում եմ։ Ուղղակի, հիմա ինչ ասա նշանակում։ Մենամ նորից փորձենք։ Հա, մենա։ Առաջինը դու ասա, Սար, Լևոնը ի՞նչ ասաց։ Դու ես հետ, դու ձեզանից պատմում։ Ես հիմա ես մոտ ամեն ինչ լավ է, մենակ թե դու էլ նույնը ասա։ Հա։ Մի րոպե։ Դու էլ ես հիմա նույնը տեսնում, ինչ որ ես։ Մի րոպե, ուզում ես ասաս, որ Էլենը բոլորից շուտ է եկել։ Ու մենք այսօր իրան գոնե մի անգամ էլ չենք զանգել։ Կարող է բան է եղել։ Եթե ինչ-որ բան է եղել, մեզնից ոչ մի բան չթաքցնես, ամեն ինչ ասա հենց հիմա։ Հա, ճիշտ է, Էլեն, իմացի, եթե հանկարծ ինչ-որ բան է եղել, իմացի, որ ամեն ինչ այս կյանքում անցողի կա, հիշում ես, չէ՞։ Երեխեք, մի հատ հանգստացեք, ինչ է եղել։ Դե, ես իմ։ Էլեն, ինչ ես եկել։ Քննության եմ, Ահարոնյանի քննությունն է այսօր։ Հա, բայց դու ինչ ես եկել։ Սար, ես Ահարոնյանի քննությանն եմ այսօր։ Մի րոպե։ Ինքնակամ եկել ես քննության։ Չէ, չէ, հաստատ Լևոնը եկել է ձեր տնից քեզ բերել է համալսարան, չէ՞։ Չէ, չէ, հաստատ Զորին ենքան է զանգել, զզվացրել է, որ որոշել ես գաս, որ էլ չզանգի։ Երեխեք, եկել եմ քննություն հանձնեմ։ Հայելեն, գներես ուղղակի ես վերջերս հազվադեպ պատահ։ Հազվադեպը որն անտարապես չի պատահ։ Լավ չի հիմա։ Շատ լավ է, շատ։ Լավ է, թե չէ։ Հենց մի հատ պատմեք, տեսնեմ այդ ինչ էիք քննարկում։ Թող Մարիամի կասի։ Ոչ, չէ, սա, դու պատմի։ Դուք եք ինձ հետաքրքիր։ Էջինգաչում գարեք, դնանք ով է պատմելու։ Հա։ Չինգաչում։
Գիրեն։ Գիրեն, սրանք երբ է կատակ է անում։ Բարյամ եք սկսիմ։ Անհաջողակներ, բարի լույս։ Բայց ինչի անհաջողակներ։ Դե բայց այսօր քնություն չի, կեսը չեք ստանալու։ Կարողա դու չես ստանում։ Հով, ես։ Ես հո ձերպես անհաջողակ չեմ։ Հասելա Անուշիկին։ Հաստատ։ Հա, հաստատ բան եմ ասում։ Բայց մի րոպե, եթե ուղարկել ես, ուրեմն Անուշիկը զանգած կլիներ կամ ինձ կամ քեզ, բայց չի զանգել։ Իսկ կարողա դեռ շոկի մեջ ա ու մտածել առաջինը Միկայի հետ խոսա, հետո նոր մեզ պատմի։ Չգիտեմ, տեսնես դասի եկել ա։ Արի գնում տեսնենք։ Անուշ։ Անուշիկ։ Աղջիկ, վայ, հետ արի իրականություն։ Պրիվետ։ Ի՞։ Այդ ինչ ես տենց տխուր բարևում։ Առավոտվանից այնքան եմ կարդացել։ Կարդացել, կարդացել։ Այդ գիրքը մեկը անգիր գիտես։ Նորություն չկա։ Ինչ նորություն պետք է լինի։ Այսօր բան չեք խոսացել։ Չէ, ինչ պետք է խոսենք։ Դե եսին։ Տարօրինակ եք այսօր։ Միկա ջան, պետք է տարօրինակ լինենք։ Անուշիկ, բա երեք նամակ չես ստացա։ Ինչ նամակ, ումից։ Եսին։ Աննա, ինչ ես ուզում, գնա պարապեմ, հետո կխոսանք էլի։ Ոայ չէ, մի րոպե, սպասի, կարող ա հեռախոսիդ չես նայել։ Աննա, ոնց կարամ հեռախոսես նայած չլինեմ, ինչ հա կատարվում։ Բարև ձեզ։ Բարև։ Անուշ, ես ինչ տոնական ես հագնվել այսօր։ Վրասում ա քնությունը իմ համար միշտ տոնակ հո մասին ա։ Չէ, այսօր իմ համար շատ կարևոր օր ա։ Բարև Միկա։ Բարև, բայց կարաս ուրիշ տեղ կանգնես։ Ստացա նամակդ։ Ինչ նամակ։ Դե երեկ գիշեր որ ուղարկել էիր, վիդեոն էլի։ Միզա շատ հնարավոր է, որ դու ես մարդկանց հետ սկսես աշխատել։ Պետք չի, որ հիմա ի սկզբանե վատ տրամադրվես։ Գիտես ինչ ես ուրիշ բան եմ որոշում։ Ինչ։ Ես էլ իմ բաժինն եմ վաճառում։ Դե վերկաց, վերկաց, հիմա քեզ մաքուրոտ է պետք։ Եվ Էլենի հետ խոսացել ես։ Նա արդեն համասարան էր գնում։ Հա։ Մենք զարմացանք, որ ասացիք։ Դե շատ լավ է։ Ես տեղյակ եմ, որ դու Նեգլարյանների հետ էլ կապ չունես։ Դու լավ գիտես, չէ, ինչ հատ տեղի ունենում այն ուսանողների հետ, ում չեն նշանակում։ Ինչա։ Հարդախություն, բավական մեծ մասշտաբով։ Ֆիրման, որի դեմ բողոքում են, ընկերս ֆիրմանը։ Սա Մաքսի ֆիրմանը։